Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Սև ձովի ապամեր չրչանները չր հեղեղի քերության մեջ են։ Մարաղայի հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը։ Խնաձախի մեջ վերապնակեցվեր է 53 ընտանիք, քյուղը կշարունակե ապրիլ։ Թշնամին գրգին քնդագոձերը հայկական թիրքերը երասխի մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսականները կբաղանջեն թաթարեցնել ԱԹՍ-ներու արդահանման թույլտվությունը Թուրքիային։ Արեմտյան Հայաստանի Թոսկոպարան փլուրին մեջ հայտնաբերվեր է անթիկ շրջանի երեխայի գմախ։ Գտանսկի մեջ մեկնարկեր են Հայաստանի օրերը։ Քանի օր է հորդարադանցրև չի թաթրիր Արեմտյան Հայաստանի Սև ձովի անդարադաշրջանին մեջ, թարնալով չր հեղեղներու ավերածություններու պատճառ։ Սելավները մասնավորապես Փարթն, Սինոպ, Արտվին, Կաստամոնու նահանգներուն մեջ սկալի ավերածություններու վնասներ պատճառած է։ Փլած է ճանապարհներ, կամուրջներ, մասնավոր դուներ։ Մեծ թիվով ճանապարհներ թարծած է, անանցանելի և փակված է երթևեկության համար։ Սելավներու հետևանքով այս վայթերությամբ կա 5 զոհ և 1 անհայտ կորած։ Ինչպես հայտնած է արտակարգ իրավիճակներու վարչությունը, Փարթնի մեջ 318, Գաստամոնուի մեջ 210 և Սինոպի մեջ 106 մարդ դարհանված են ուղղաթիրներով և դարբեր փոխադրամիջոցներով։ Western Armenia TV-ի եթերով կարող եք դիտել դեսանույթ, որտեղ փաստերով ներկայացված է 1992 թվականին Ադրբեջանի գոմե հայության թեմ կազմակերպված գոտորածը։ Դեսանույթի մեջ կան վկայություններ և փաստեր, որոնք անհերքելի են։ Ինչպես օրինակ, այդ ընթացքին Արցախի մեջ գտնվող Անգլիայի լորդերու բալադի փոխոսնակ Քերոլայն Քոքսի մարաղայի գոտորածի մասին վկայությունները, ով վկայության համար նկարահանել է ադրբեջանական փարփարոսությունները։ Մարաղայի մեջ տեղի ունեցածը ցեղասպանություն էր, փնիգասկին իր դարածքին մեջ վերացնելու ստացված փորձ, որը մինչ այսօր չէ դադարդված լայն հասարակության գոմե։ Արցախի Հանրապետության ասկերանի շրջանի Խնաձախ համայնքը ունի 860 փնագիչ, պատերազմեն ետք բոլորը վերադարձել են քյուղ։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է Խնաձախի համայնքաբեթ Մհեր Նիկողոսյանը։ Քյուղին մեջ վերապնակեցվեր է 53 ընտանիք 204 հոգիով, դպրոցը 60 աշակերտներով վերապացվեր է թեկտեմբեր ամիսեն։ Մանգաբարդեզ չունինք, բայց մանգաբարդեզի ենթակա շուրջ 40 երեխա գա քյուղին մեջ։ Համայնքին մեջ կգործե քյուղապետարան, մշակույթի դուն, փուժգետ, որոնց շենքի պայմանները կգտնվին լավ վիճակի։ Օրերս Աուրորայի նախաձեռնությամբ ճրաղացներ, բարեխորձական հիմնադրամի և լավ դասգազմագերբության համատեղ ճանկերով համայնքին մեջ հացի փուր բացված է։ Այս ևս քյուղացիներուն աշխատանքով ապահովելու հնարավորություն է։ Քյուղը գազաֆիկացված է, ապահովված է էլեկտրաէներգիայով, ունինք ջուրի խնդիր, ջուր կստանանք օրական մի քանի ժամով, նշեց Նիկողոսյանը։ Խոսելով քյուղացիներու սպառվածության և անոնց ապագա ծրագիրներու մասին, մեր զրուցակիցը նշած է, որ բնակչության մեծ մասը կաշխատի մայրաքաղաք Ստեփանագերդի մեջ, մյուս մասը կսպառվի անասնապահությամբ ու քյուղատնտեսությամբ։ Օգոստոսի 11-ին ժամը 15:30-ին մինչև 20:00 ադրբեջանական զինյալ ուժերու ստորաբաժանումները հերթական անգամ թիմերեն սատրանքի դարբեր դրամաչափի հերացիքային զինադեսակներեն գրակփանալով հայ-ադրբեջանական սահմանի երածխի հատվածին տեղակայված հայկական թիրքերի ուղղությամբ։ Այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ գաբերու վարչութենեն։ Հայ թիրքապահներու պատասխան գործողություններով հակառակորդի գրագը թաթրած է։ Հայկական գոմը դուժածներ չունի։ Ժամը 23:00-ի թրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն գայուն է։ Ամերիկացի 27 կոնգրեսական պետքարտուղար Անթոնի Բլինքենին նամակաղած են, որտեղ գոչկուղեն «Էմպարկո գիրարել Թուրքիայի նկատմամբ», նշելով, որ թուրքական ԱԹՍ-ները վտանգ կներկայացնեն Ամերիկա Միացյալ Նահանգներու և անորդ աշնագիցներու համար։ 27 կոնգրեսականներ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարին գոչուղած են թաթարեցնել անօթաչու թռչող սարքերու Թուրքիա արդահանման արդոնակրելու դրամատրումը, մինչև չավարտվի Կովկասի, Հարավային Ասիայի, Արևելյան Միջերկրական ձովի և ամբողջ աշխարհի մեջ թուրքական անօթաչու սարքերու ձրակիրներու ապագայունացնող թերի պաշտոնական հետաքննությունը։ Նամակին մեջ հիշադակվել է, որ Թուրքիան խախտեր է ՆԱԹՕ-ի թրույթները, քնելով ռուսական S-400 զենիտահրթիռային հոբ համագարկ է Ռուսաստանեն։ Կոնգրեսականները նշած են, որ Թուրքիայի նկատմամբ ռուսական համագարկերու պատճառով սահմանվեցան պատժամիջոցներ և չնայած անոր Անկարան կշարունակե մնալ ՆԱԹՕ-ի գազմի մեջ։ Արեմտյան Հայաստանի Դերսիմ նահանգի Փերթեքավարին մեջ գտնվող պատմական Թոսկոպարան փլուրին մեջ փրկար արբեղումներու արդյունքին հայտնաբերվեր է անթիկ շրջանեն մնացած երեխայի գմախ, որը հանձնվեր է թանգարանին։
որպես առաջին գարկի հնագիտական դարած կրանցված Փերթեք փլուրը, որը կգտնվի համանուն գավառի մեջ, գգրե հազարավոր դարիներու հետքեր։ Գյուղական բնակավայրի մեջ գտնվող հնամենի փլուրը վնասվեր է շրջակայքին գառուցված դուներու պատճառով, անոր համար կընթանան փլուրի պահպանման ու պաշտպանական աշխատանքները։ Բացի հողեն պատրաստված խեցեղենեն բեղումներու ժամանակ հայտնաբերվել են նաև օբիստյանեն, ոսկորեն և քարե պատրաստված գործիքներ և նետերու սայրեր։ Այս բոլոր արարգաները և երեխայի գմախքը կցուցադրվին թանգարանին մեջ և լույս կսփռեն պատմության վրա։ Օգոստոսի 7-ին մեկնարկերեն և մինչև օգոստոսի 23-ը Լեհաստանի Գդանս քաղաքին մեջ կանցկացվի Հայաստանի օրեր։ Ինչպես Arabot.am-ի հետ զրույցի ժամանակ հայտնեց Լեհաստանի նախագահի մրցանակագիր, Գդանսկի հայկական միության նախագահ, քաղաքնագարիչ Գագիկ Բարսամյանը, արդեն 4-րդ անգամ կանցկացվի Հայաստանի օրերը։ Այս տարի կլրանա նաև իրենց միության հիմնադրման 4-րդ ամյակը։ Անդեղ է գացուց, որ Հայաստանի օրերը Գդանսկի մեջ համընկեր են 1260 թվականին այստեղ անցկացվող Սուրբ Դոմինիկի հայտնի դոնավաճարի հետ։ Այդ օրերուն Գդանսկը ավելի կքեղեցկանա ամենուր դաղավարներ, համերգներ, հետաքրքիր միջոցառումներ։ Այս տարի Հայաստանի օրերը մաս կգազմի այդ հայտնի մեծամասշտաբ միջոցառմանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք ագունկ անսամբլ Լաչինի մանանը ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։